Тачари ներսում կատարվող ապամոնտաժման և ամրակայման աշխատանքների ընթացքում որմնանկարների նոր շերտեր են հայտ եկել։ Դրանք պատկերված են տաճարի 4 անկյուններում գտնված աղյուսաշեն կեղծ թաղերի վրա։ Աշխատանքների առաջին փուլում վերականգնող նկարիչները 1950-ականներին արված որմնանկարների շերտերն են վերականգնել։ Նոր բացահայտված շերտն ավելի արժեքավոր է։ Ամենայն հավանականությամբ արվել է 1715 թվականին։ Սա այն որմնանկարներն են, որ կատարել են նախ Հովնաթանը իր որդիներ Հակոբի և Հարությունի հետ միասին։ Հովնաթան Հովնաթանյանը արդեն 1800-ական թվականներին սկզբին կատարել է նոր որմնանկարներ, այս որմնանկարների վրա նոր շերտ կազմելով, բայց ցավոք սրտի կրաշաղախի շերտը, որը կատարված է որպես հիմք, շատ թույլ է և շատ անկայուն։ Դա եղել պատճառը, որ 1900 թվականներին որոշել են, որ ամբողջ որմնանկարները թափեն և կատարեն նոր որմնանկարներ։ Տաճարում Նաղաշ Հովնաթանի կատարած նկարազարդումներից շատ քիչ բան է պահպանվել։ Բարեբախտաբար տաճարի հարավ-արևմտյան հատվածում հայտնաբերված որմնանկարը միանգամայն հնարավոր է ամրակայել և ցուցադրել։ Ներքի շերտը, ինչպես տեսնում եք, կատարված է տեմպերային տեխնիկայով, ոսկիները բավականին լավ են պահպանված, ոսկեգույները, այս կարմիր շերտերը բավականին թույլ էր, մենք ամբողջովին ամրակայել ենք, թույլ էր նաև կանաչ գույնի շերտը, կանաչակապտավուն այս շերտը, որը նույնպես ամրակայված է մեր մոտ։ Հյուսիս, արևելյան և հարավ-արևելյան սրահներում մեր մոտ բացվեց այս օրնամենտ զարդանախշերը առանց կողքի կարմիր գունային լուծումների, որը հուշում է, որ այս տարբեր սրաններում, տարբեր ժամանակներում կատարված աշխատանքներ են։ Սակայն սա դեռ ամենը չէ։ Ի ուրախություն վերականգնող նկարիչների բացահայտված նոր շերտի տակից մեկ այլ շերտ է բացվում, ոչ պակաս հետաքրքիր թեմատիկայով, որի հետագա ցուցադրման հարցը դեռևս որոշված չէ։ Այս շերտի տակից դուրս է գալիս ևս շերտ, որոնք մենք հանդիպել ենք հուշարձանի տարբեր հատվածներում, դրանք գծային լուծումներ են, ինչպես տեսնում եք, գծային լուծումներ են, որոնք կազմում է ամբողջ այս խաչվող թաղերում, ամեն նիստի վրա կազմում է 4 թև խաչ, այդ խաչաթև այդ կառուցվածքը նույնպես ապամոնտաժելու ենք, պահենք և եթե հնարավոր լինի ցուցադրել հուշարձանում, կցուցադրենք հուշարձանում, եթե ոչ, ապա այդ հատվածները բոլորը կարող են գնալ թանգարան կամ արխիվներ, որ հետագայում կլինի նրանց ցուցադրման կամ գործադրման տեղը։ Հիմա վերականգնող նկարիչները որմնանկարի նոր շերտն առանձնացնում են պատից, որպեսի հատուկ լաբորատոր պայմաններում այն մշակեն, վերականգնեն և ավելի ուշ նորից տեղադրեն պատերին։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։